չի զինվորի տալիս սպանում է, դիակը բերում են ծնողի դեմ են դնում, խաբում են ու կոծկում են, իմ տղեն, որ արժանացել է, խնդրում է միակ տասնի թվիվ նայեք, որ բերել են պաշտոնական մերտուն իմ տղայի սեպել, ինչ որ մեկը միակ ստոր կանգնած ասում ադարժենի անելով, որ ինքը դուք հասկանում են։ Մի բան ձեզ ասեմ, հազարանք ադարժենի անելով չէ, հարգելով, այդպես էր գրված ձեր զգացմունքները։ Ինչի զգացմունքները, որ մերեք են արժանացել են 7 օր անգրավուտի դիրքումի մերեք են քրություն ապրել, ո՞նց կարող է պատահի։ Ես ընդամենը մի բան։ Ալո։ Բարև ձեզ, Օհանյան։ Խոսի ժողովի մոտ։ Ինչ ախազարյան։ Խոսա։ Օհանյան, մի բան եմ ասում։ Ալո։ Նանա, մի հատ բարձրախոսում իրավ չէրի։ Պատրաստ Օհանյանն է, հենց աջանդես։ Սերյան Օհանյանն է։ Հա, որ ինքնա կանչեք Գարի Խալաբեդյանին, ասել է գնացեք Արթուր Ղազարյանի տվյալները բերեք մի հատ։ Արխիվից վերել են թե։ Մի բարյան։ Ո՞նց է թո խոսա, էլ։ Լրեք, լրեք մի հատ։ Բարև ձեզ։ Օհանյան, Իրինա Ղազարյանն է, Արթուր Ղազարյանի մայրը։ Հա, ո՞նց է։ Օհանյան, մենակ մի բան եմ ասում։ Լավ չի լսում, միկրոֆոն բան արա։ Անջատեք, որ լսվի, էլի ես ինչ կասեմ։ Ալո, Օհանյան։ Հա, մի բան եմ ուղղակի ուզում ասեմ, Արտուրի մաման եմ։ Դուք միկրոֆոնով եք։ Հա, այս անջատեք մի վարքյան։ Ալո, լսվում ա հիմա։ Մի բան եմ ուղղակի ուզում ասեմ, իմ Արտուրի բերետի համար եկա ձեր մոտ, ճիշտ է, Արտուր Ղազարյանի բերետի համար, որ ասի իմ տղայի սև բերետի արժանաց է, պետք է իջներ, որ վերջի պահով ինքը բան անել, բերետի արժանանար, դուք էլ ասիք նման բաներ էլ ա, թե չէ, հետո ձեր Գառնի Քարապետյանին, ալո, հա, լսում եք, չէ, ասում եմ իմ Արտուրի սև բերետի համար եմ, ուղղակի զուտ երկու բառ եմ ուզում ասեմ, մնացածը չէ, հիշում եք, որ դուք Գառնի Քարապետյանին ասեցիք մի հատ գնացեք Արտուր Ղազարյանի գործերը բերեք, արդյոք Արտուր Ղազարյանը քննություն տվել ա, թե չէ, Գառնի Քարապետյանը գնաց ձեր արխիվներ, որտեղից էր բերել, ասեց այո, բոլորը տվել ա վերջի քննության համար, պետք է իջներ Ստեփանակեր, որ արժանանար սև բերետի, բայց ուրդ հատը շապատին շուտ է կար, ճիշտ է։ Չէ, դուք ասեցիք գնացեք գործերը բերեք, ասեք, ահա, ասեք։ Ահա։ Եղել ա թե չէ, բայց ինքը ասես, չէ ձեր մոտ, որ այո, քնությունները տվել ա, ես ուղղակի երկու բառ եմ ուզում իմանալ, դուք էլ որ ասեցիք այո, արժանացել ա, հիմա գիտեք ինչ, ուղղակի քնիչը, դուք էլ աշխատ, դուս եք եկել, ուղղակի մեր քնիչը, գիտեք ինչ ասում, ոնց որ ադարժենի են արի իմ երեխուն, խղճանով հիվանդ երեխուն բերետ են տվել, դուք հասկանում եք ինչ ա կատարվում, ասիկա դուս ա գալի, որ տղա երեխա ես պահում, ինքը ամեն արժանիքների ունենում ա, արժանանում ա սև բերետի, ինչ որ մի հատ ստոր կենդանի չգիտի, որ երեխու վրա, տղայի վրա զինվորը, որ տարի 7 ամիս հետախույզ ա լինում, ծառայա ծեղում, ոնց բերի պիտակ կպցի, բայց իմ տղեն, որ արժանացել ա, ինչի ա սդից ասում, այնքան որ մոտ խնդրանքով ա, կամ նման բան, ասեք, ես լսում եմ, այո, հատ, ոչ, հատրություն 38-401 զորամասում, հատրություն, հա, իմացակ, որ բլոգնորդն էլ իրար հետ թերթում ենք, այդ օրը դուք ասում եք, ես չեմ եղել հադրուտ, հիշեցիք,
Այն սև, սև ու դեղին բլոկնոթը ձեր, որ թերթում եք, ասում եք հադրու չեմ եղետորը։ Հիմա վերջացնենք, հաստանանք ոնց ենք աշխում։ Հա, հիշեցիք, ասեք, դե հիմա լսում եմ ուղակի։ Պաշտպանության բանակի որոշումն է, հա եղե դի որոշումը։ Ահա։ Շնորհակալություն։ Հա, շնորհակալություն։ Ոչինչ, այսինքն երեխեքի գործերը որ կոչկել են, լավ նախարարությունների պատճառով որ երեխուն տալիս է պետությանը, գլուխները ուտում են, կոչվում են, այսօր 10 տնօրով եկել են, նստել են հանցագործ քնիչների դեմը, ով ինչ վարկած ուզում է սպանված զինվորի վրա դնում է։ Այ այս ամ մեր երկրի պատկերը։ Տիկինի դինաջան։ Լավ, լավ, ես իմ ազգային ժողովի չեմ կարծում, որ բոլորը ծեղեն, բոլորը ծեղեն։ Որակավորել հանցագործ եւ այլն։ Բոլորին բարևում է Սեյրան Օհանյան։